մասով չմտնես։ Ասեմ Նիկոլ Փաշինյանը անգամ իր նշանակած տնօրենին, ով հանդգնել էր Արցախի մասին գիրք նվիրել Վենսին, հանեց աշխատանքից, որը չի վերաբերում իր վարած քաղաքականության, իր վարած քաղաքականության մեջ չի մտնում, իր վարած քաղաքականության մեջ չի մտնում ազգային արժեքները, Արցախը, մեր պատմությունը եւ մնացածը, դրա համար հանեց։ Հերթական խայտառակությունն է, այսինքն եթե ինչ-որ մեկը հիշատակում է Արցախ բառը կամ Արցախի դրոշով փորձում է ինչ-որ մի ձև բարձրաձայնի այն մասին, ինչը շատ ժամանակ նաև պետքա պնդենք, որ լռեցին, աշխարհը լռեց, չէ՞։ Այսինքն պայմանավորվածությունների արդյունքում Արցախը հանձնվեց ու մարդիկ լռեցին, այն մարդիկ, ովքեր որ ժամանակին փորձում էին ճանաչեին Արցախը հայկական կամ ինքնորոշում ստանար, իրենք լռեցին, որովհետև մեր երկրի վարչապետը որոշեց, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ։ Ի դեպ ինքը պնդում էր, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հիմա